Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս փոփոխություններով պարզեցնում եւ թվայնացնում ենք եկամտային հարկի վերադարձման գործընթացը։ Հիմա երկու տեսակ դիմում ունենք։ Առաջինը, առաջին անգամ, երբ որ դիմում են եկամտային հարկի վերադարձման համար, ներկայացնում են համապատասխան վարկային պայմանագիրը, սեփականության իրավունքը վկայող փաստաթղթերը, բանկի կողմից տրամադրված տեղեկանք, տեղեկանք կառուցապատողից, որ բնակարանը ձեռք է բերվում անմիջապես կառուցապատողից, եւ այլ փաստաթղթեր, եւ դրանից հետո արդեն ամեն երամսյակի արդյունքներով հաջորդ ամիս ներկայացնում են եկամտային հարկը վերադարձնելու դիումներ, եւ դիումների սպասարկումը գործող կարգավորումների համաձայն տևում է 15 աշխատանքային օր, առաջանում են բազմաթիվ դժվարություններ եւ դժգոհություններ, եւ մենք փոխում ենք համակարգը։ Առաջին անգամ դիմելու դեպքում կրկին նույն գործընթացն է լինելու, նույն փաստաթղթերն են ներկայացվելու, մեկ տարբերությամբ 15 օրվա ընթացքում դիմողին տրամադրվելու է համապատասխան օգտանուն եւ գաղտնաբար login password, որի միջոցով ինքը արդեն անձնական գրասենյակ է ունենալու, եւ ամեն արդեն երամսյակի արդյունքներով այդ անձնական գրասենյակում ինքնաշխատ եղանակով երկու տվյալ է գեներացվելու. Առաջինը արքա համակարգի միջոցով վարկի վճարված տոկոսների վերաբերյալ, երկրորդը վճարված եկամտային հարկի վերաբերյալ, եւ ինքնաշխատ եղանակով նաև դիմում է գեներացվելու, եւ դիմումը ներկայացվելու է հարկային մարմին բացառապես էլեկտրոնային եղանակով, եւ գործող 15 օրվա փոխարեն աշխատանքային 3 աշխատանքային օրվա ընթացքում եկամտային հարկը, վճարված եկամտային հարկը վերադարձվելու է համապատասխան բանկային հաշվի վրա, իսկ բանկային հաշիվների ճշտության ստուգման գործառույթը լինելու է կենտրոնական բանկի կողմից է իրականացվելու, այսինքն 15 աշխատանքային օրը փոխարինվում է 3 աշխատանքային օրով, ամբողջությամբ տեղեկությունները էլեկտրոնային համակարգով են գեներացվելու, եւ հարմարավետ համակարգ է լինելու էլեկտրոնային, որը արդեն թվայնացման խորհրդի կողմից հավանության է արժանացել, եւ նախատեսում ենք, որ 2022 թվականի հունվարի 1-ից այս համակարգը ներդրված կլինի։ Նաեւ նշեմ, որ հիմա վիճակագրական մի քանի տեղեկություններ, եթե 20 թվականին մենք վերադարձել ենք 13.3 միլիարդ դրամ, ապա 21 թվականի միջև 8-րդ ամիս արդեն նշված գումարը 15.3 միլիարդ է, եւ շահառուների թիվը շեշտակիորեն աճել է, եթե 20 թվականին 12322 էր, ապա հիմա 16101, այսինքն անընդհատ մեր մոտ հոսքը ավելանում է, եւ այս հոսքը սպասարկելու տեսանկյունից է շատ կարեւոր է այս փոփոխությունը, որը մենք անում ենք։ Միայն նշեմ, որ հաջորդ երամսյակ կրկին դժվարությունները բացառվելու են, այսինքն էլեկտրոնային համակարգը չի լինելու, բայց հաջորդ ամսվային սկսված դիումները մենք սպասարկելու ենք 15 աշխատանքային օրվա փոխարեն 3-ից 5 աշխատանքային օրում, որտեղ ներքին ընթացակարգերի փոփոխություն ենք արել, երկու վարչություններ ներգրաված, հիմա մեկ վարչություն ենք ներգրավում, եւ միանգամից աշխատանքի վերաբաժանում ենք իրականացրել, եւ այս հաջորդ փուլում արդեն 3-ից 5 աշխատանքային օրում եկամտային հարկի գումարները առանց նույնիսկ էլեկտրոնային համակարգի կուղարկվեն ֆինանսների նախարարության, եւ ֆինանսների նախարարությունն էլ 3 օրվա ժամկետ ունի, այսինքն մոտավորապես պրոցեսը 5-ից 8 աշխատանքային օրում կավարտենք։ Շնորհակալություն։ Համարտ ասեմ, ճիշտ եմ հասկան, որ համակարգի ներդրումից հետո եկամտային հարկի վերադարձի պայմանով բնակարան ձեռք վերած քաղաքացիները տվյալները կներկայացնեն մի անգամ։ Այո, պարոն վարչապետ, առաջին անգամ կներկայացնեմ փաստաթղթերի փաթեթը, արդեն այսինքն միջև բնակարան այդ հիպոթեկային վարկը փակելը, այլևս էլ այդ նույն տվյալը ամեն անգամ ստիպված չեն լինի ներկայացնել։ Այո, ստիպված չեն լինի ներկայացնել, հիմա էլ ամեն ամիս իրենք ամեն երամսյակի արդյունքներով չեն ներկայացնում, ուղղակի ներկայացնում են թղթային եղանակով դիմում հարկային մարմնին, ստանալով բանկից տեղեկանք, կորոնավիրուսով պայմանավորված այդ տեղեկանքները հիմնականում հիմա բանկերի կողմից էլեկտրոնային են տրվում, իսկ հիմա արդեն անձնական գրասենյակում կգեներացվի ավտոմատ, թե վճարված տոկոսների մասին տեղեկությունը, թե իր կողմից վճարված եկամտային հարկի մասին տեղեկությունը։ Այսինքն թղթաբանությունը ընդհանուր մի անգամ է տեղում։ Այո, ընդհանուր թղթով մուտքան էլ առաջին դիումն է միայն, որից հետո արդեն անձնական գրասենյակի միջոցով ինքնաշխատ, եւ եթե 15 օր է տևում հիմա, ապա կտևի 3 օր։ Շատ լավ։ Կան հարցեր։
ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք